Մեղրագույն աչքերից ծորում էր քաղցրությունը հոգու ու համը մաքրության։ Ժպիտի խորքերից վառվում էր լուսաբացի արևը։ Փնտրող ճամփորդի ուսապարկը ուսերին մերթ ճամփա էր գնում, մերթ ճամփա էր ընտրում, մերթ վեր էր բարձրանում, մերթ ներքև գլորվում եւ սկսում էր զրոյից։ Երբեմն անգամ մինուսից էր սկսում, բայց չէր հանձնվում։ Իր կյանքը հանձնել աշխարհի կամքերին կտրուկ էր արգելել։ Նա քայլում էր ուժեղ, քայլում էր բարի, քայլում էր ուժով մեղրածոր աչքերի, որ տեսնում էին բարին, սերն ու սքանչելին, բայց նաև անարդար աշխարհի չարիքը, պարտությունը, ցավն ու դավը։ Ուժով իր ներսինը առաջ էր գնում, երազանքը գցած ուսերին խրոխտ, որ շատ անգամ մրսել էին, փոթորկվել, ծածկվել հիասթափության քամիներով, բայց երազանքը հարթել էր ուսերն, ուղղել էր մեջքը, ուղղորդել առաջ։ Նա քայլում էր ու ժպտում, մաքուր ու անարատ։ Նա հզոր էր, խաղաղ, բարի ու դրական, շուրջը լույս էր վառվում, արևոտում էր ճամփան։ Մեղրածոր աչքերից ծնվում էին հրաշքներ, կաթում ճամփի վրա, կերտում աստիճաններ, ստեղծվում էին երազանքներ, հաղթահարվում վախեր, դրվում նպատակներ, երազ նպատակներ, հզոր հոգու համար խաղաղ ու հասարակ, հստակ ու կենարար շնչող նպատակներ։ Ուժը բարության մեջ, լույսը կյանքի աղբյուր, խարիզմատիկ, գունեղ, նա քայլում էր հնչեղ, քայլում քաղցր, փափուկ, բայց եւ ուժեղ։ Նրա հայացքը մեղրոտ էր, կարծես յուրահատուկ մեղու ուրիշ մոլորակից ծաղիկ գտած լիներ, թռած, վերցրած, բերած, նոր մեղր հորինած, մեղր, որ հուզվել էր, լցվել նրա հոգում, ու մեզ ընծա բերել հեքիաթը մեղրածոր, մեղրագույն աչքերից ծորում էր ու ծորում քաղցրությունը հոգու ու համը մաքրության։ Այս դարում նա նկարում էր սեր, որ դրդում էր մեղվին ուրիշ մոլորակից, ուրիշ ծաղկից, կերտել նոր մի պատմություն, երկրի վրա, հիմա, լռությունը, մեղրագույն ու քաղցր, ուրիշ լուսաբացի արև, ուրիշ քնքուշ մի լռություն, խարիզմատիկ ուժի, մեղրագույն հոգու անվերջ երազանքի, ապրեցնող ու մեղրածոր, քունք շոյող, խաղաղ, մաքուր մի լռություն։